ասել իմ մասին օրենքի փոփոխությունները միտված կլինելու մի քանի խնդիրների հարցերում դա ուսուցիչների համար գործունեության ավելի նպաստավոր պայմաններ ստեղծելն է եւ որոշ դրույթներ ազատականացնելու իրանշանը դրա հետ զուգահեռ ուսուցիչների գործունեության թափանցիկություն այդ ու նաեւ հատկապես ֆինանսական թափանցիկության ավելացումը եւ սրա հետ կապված նաեւ թե հրախուսական եւ թե բաժիչ միջոցների եւ համապատասխան կարողություններ ունեցող պետական մարմնի հետ կապված կարգավորումներ։ Եթե շատ համառությունը կարծեսքային կետ։ Դանելյան, Լենա Նազարյանի խոսքի սկզբում վիճակագրությունները, որոնք վերևոր 140 պատմամորից 32 տեղ ընդհանրապես, քանիսը պետք է լինեն, անանց տիպը ինչքան պետք է լինի ազգայինում, որ դուք որպես տղամարդ համարեք, որ այդ բալանսը պապահովված։ Տեսեք, այստեղ իմ որպես տղամարդ համարելու հարցը չի, եթե մենք ճանաչում ենք այդ խնդիրը, իսկ ես անդամպես ճանաչում եմ այդ խնդիրը, որ կանայք պետք է ունենան հնարավորություն, իսկ պետությունը իր հերթին պետք է նաև հրախուսի, որպեսզի կանայց կանանց ձայնը լսելի լինի թե պետական, թե տեղական ինքնակառավարման մարմիններում, մենք կարող տարբեր մոտեցումներ ունենալ։ Այս ամբողջ ներկայացումը լսում էինք, այնտեղ բավական մանրամասն միջակայություն կար, կար նաև լավագույն փորձ, նաև Հայաստանի ստանդարտ միջազգային պարտավորություններ։ Իսկ եթե կարթ ուզում եք պատասխանը, մենք այսօր արդեն իսկ ունենք հաջորդ հերթական ընտրությունների համար արտահերթին դեպքում այդ կարգավորումը չի գործում, ավելազը 30%-ի ոտը, միրտեղ կարծը տեղին է քննարկել այդ ոտը մինչև 40%-ի հնարավորությունը, բայց այստեղ նորից առանցքային հանգամանք ենա, որ մենք բաց քննարկում ենք 25 տեսակ։ Այս տեմպերով հասնենք մի կետի, որ արդեն տղամարդկանց հետ անհավասարության խնդիր առաջանա, այլ մենք և դուժած, և փոքրամասն համարում ենք դուժած։ Ուրեմն, երբ որ ուսումնասիրեք այս խնդիրը, կտեսնեք, որ այստեղ խոսքը կանանց և տղամարդկանց մասին չի, այլ խնդիրը դրված է սերերի հավասար ներկայացմանը, այսինքն եթե հիպոթետիկ այդ տեղ ձեր գետին հասնենք, որ տղամարդիկ արդեն պատասխանատու ներգացված են, մեկը նույն տրամաբանությամբ գործելու է հրախուսման միջոցով, որ տղամարդիկ է եղածից ավելի շատ պակաս ներգացված չլինի։ Պան Դանելյան, իսկ կան վերլուծություններ, օրինակ հատուկ խանգարող հանգամանքներ կան Հայաստանում, որ կանայք ներգրավեն պետական կառավարման ինքնակառավարման։ Կան տարբեր վերլուծություններ, կան տարբեր հանգամանքներ, եւ կարծում եմ դրանց մասին նաեւ ակնհայտ է սկսած նրանից, որ քաղաքականությունը հին Հայաստանում առնվազն մի չի, որ համարվել է ամենաազնիվ գործունեության տեսակը եւ միշտ եղել են այսպես կլիշեներ եւ ստերեոտիպներ եւ վերջացած նրանով, որ անած պարագայում նաեւ ռեսուրսների հարց կա, ռեսուրսներից ամենակարևորը թե ժամանակի կնոջների հետ կապված, որը ընտանիք ժամանակի հասանելիության եւ նաեւ ֆինանսական ռեսուրսների Եվ կան այդ արժեքների շեղումներ, թե կանացմով, եթե տղամարդը։